Բարի լույս բոլորին, հրաշք օր ունենք այսօր արևոտ, ես նոր տուն եմ գալիս, գնացել էի, տուփեր ու վարդագույն թելեր պետք, կիսատ աշխատանք ունեմ, պիտի վերջացնեի, հիմա բակում մի հատ սուրճ խմեմ, արագ ու ընթացքում Թեմուի պատվերս եկավ, հենց նոր վերցրեցի, դեռ տուն չեմ գնացել, հիմա սուրճս արագ վերջացնեմ ու գնանք միասին unboxing անենք, ճիշտն ասած բարկացա, որովհետև ուշացրել էին Թեմուի պատվերը, իզուր վարդագույն էլ չէի վերցնի, որովհետև սրա մեջ կա, մի բլոկ վարդագույն եմ վերցրել, մի խոսքով հիմա վերջացնեմ ու գնանք միասին unboxing անենք։ Ամեն դեպքում չսպասեցի սուրճս վերջանա, ընթացքում ձեզ ցույց տամ, այս հենց վարդագույն էր պետք, մի հատ արել եմ դեղին տարբերակով, ընթացքում կկիսվեմ ձեր հետ, ցույց կտամ դեղին տարբերակներ, տուփեր էին պետք, այս անգամ կրաֆտ կար, բայց քանի որ աղջիկների համար ա գնում զույգ բալիկների, որոշեցի սպիտակը վերցնեմ, երկու հատ այսպիսի տուփեր, լավ, այսօր ինձ որոշեցի ուրախացնեմ, մի րոպե, ականջակալներս վաղուց փչացել էին, աղջիկների ականջակալներից էի օգտվում, ես էլ շատ-շատ եմ օգտվում ականջակալներից, այնպես որ գնեցի մի հատ իմ համար, մտքերս գնում են գալիս են, հոգնած եմ, կներեք, եթե մի բառը մի 100 անգամ ասեմ, կբացեմ, ցույց կտամ։ Ու տոնայինս էր վերջացել, երեխեք ջան, տոնայինս եմ վերցրել, այսքանը այսօրվա մասին, սպասեք, բացեմ, ցույց տամ ականջակալները, առանց իրանց ես կյանք չունեմ, ու մոտ մի 10 օր մնացել էի առանց այս հրաշքների։ Ման էի գալի ամենափոքր տարբերակը ու գտա, մի հատ նայեք, ինչքան պուճուրիկ են։ Մի խոսքով, ծնունդս չի, բայց մեկ-մեկ փոքրիկ ուրախություններ պետք է պարգևենք ինքներս մեզ, որպեսզի կյանքն ավելի վառ ու հետաքրքիր լինի։ Այսպես, այս գնումներս հիմա բացեմ Թեմուի եկածները։ Ճանճերը ակտիվացել են, ասես ուրեմն ծանրոցը, իմ վերջին խալαφայբերը ես երեկ եմ օգտագործել։ Ընթացքում է սուրճս խմեմ, ոչինչ։ Այս սուրճն իմ համար համ մագնի ա, համ D վիտամին ա, ամեն ինչ ա։ Այս անգամ ուրիշ փաթեթավորմամբ ա եկել։ Մի հատ մկրատ կտաս, ես չեմ կարողանա այսպես բացել։ Լավ, սա ցույց տամ նոր։ Դրանից ձեզ ցույց եմ տվել, արդեն վերջացել էր։ Շատ լավ ա, որ այսօր ա եկել, որտեղ վաղը առաքում պիտի անեմ, երևի մոտ 10 խաղալիք առանց այս լոգոյա, բիրկայա, ոնց ա, բիրկա կոչվում ա, ուրեմն ռուսերեն, հայերեն թարգմանության չգիտեմ, այսպես սիրուն փակցնում եմ խաղալիքների զգեստների վրա, շատ սիրուն տեսք ա տալիս։ Բերեցի մկրատ, մոտավորապես 40 կամ 50 հատ ա մեջը։ Ես ընտրել եմ ամենայն ստանդարտ գույնը, որ և աղջիկների և տղաների համար կլինի, չնայած որ առանձին վարդագույն և այլն կապույտ կար, սրանք ամենայն բեժն ա, ամենաօգտագործվող երանգները, որպեսզի առանձին չվերցնեի, մի խոսքով։ Էս արդեն դատարկ ա։ Եղավ, ուզում եմ ուղղակի էս սինտիպուխի որակը մի հատ ստուգեմ, չնայած որ մեր մոտ գտել եմ խանութ, որտեղ վաճառում էին։ Այս անգամ բավական թանկ էր, չգիտեմ ինչի հետ ա կապված, երբ որ ինձ թվում ա մի քանի անգամ վերցնում ես նույն ապրանքը, տպավորություն ա ստեղծվում, որ քեզ այդ ապրանքը շատ պետք ա, իրանք գները բարձրացնում են։ Այսօր մի լավ ման եկա ու գտա մեր մոտ, ինչքան կես կիլոգրամը 2000 քանի հարյուր դրամ եմ վերցրել, վակուում արած։ Այստեղ մի կիլոգրամն էր 2000, ճիշտ ա, բամբուկը չէր, բայց ինքը այն փափուկ մատերիալն էր, էլի վատը չէր։ Ուզում եմ այնպես բացեմ, որ ամբողջ վերջի է, վերջինը, այսպես կրճոնելով լցրել եմ վերջի խաղալիքի մեջ, սպասում էի, որ պիտի գար։ Մի փոքր շուտ, եթե գար, այն մյուս վարդագույնը չէի վերցնի, չնայած որ կորած տեղ չի։ Բարձի տեսքով են ուղարկել, հիմա որակը նայեմ։ Չէ, որակը այն առաջին երկուսը, որ պատվիրել եմ, նրա նման չի, բայց վատն է չի, սա ավելի բամբակատիպի է։ Այն մյուսները իրանք սենց ոնց որ ավելի ուռած, վազդուշնի լինեին։ Սա էլ վատը չի, էլի շատ լավն է մատերիալը։ Ամեն արտադրող ինձ թվում է տարբեր որակ ա էլի ուղարկելու։ Կամ այն ականջակալները, այն մյուս երկուսը, որ պատվիրել էի, հոգնած եմ, խոսալիս չի գալիս, այն մյուս երկու այսպիսի խալαφայբերները մի խոսքով որ պատվիրել էի, նույն ֆիրմայից էի պատվիրել, դրա համար նույնն էր գալիս։ Այս մեկը իրանք արդեն գները ամպերին էին հասցրել, ես ուրիշը վերցրեցի, Դավիթ ջան, ականջակալները պիտի զարյադքի դնեմ մի արա։ Անցնենք էս կողմ, չեմ հիշում էլ ինչ եմ վերցրել, ինչ չեմ վերցրել, հա խնդրեմ վարդագույնից, անուշ վարդագույն։ Թելերից գոհ եմ, պատկերացրեք, երեխեք ջան, եթե ինչ-որ մեկն ուզում է պատվիրի, վստահաբար կարող եմ ասել, որ վերցրեք թելերը, ամեն անգամ մի բանը պիտի պրավալ գնա։ Նշված էր, որ 50 գրամ է, չեմ կարծում 50 գրամ լինի մի հատը, կարծում եմ 30 գրամ ա մի գույնը, բայց ինձ մեկ հագուստի համար հենց այս չափն էլ հերիք ա, այնպես որ փափուկ, պոլիեստեր, ակրիլ, խառն ա, մի խոսքով, բայց լավն ա, ես չեմ դժգոհում։ Մարմնի համար չէ, բայց հագուստների համար կարելի ա ու այսպիսի կապույտ, որակը տարբերվում ա, հենց միանգամից առանց բացել կարող եմ ասեմ, դուռը փակի, հա, ապերն այնտեղ բան անում, չեմ ուզում ձայները դուրս գա։ Որակը տարբերվում ա թելերի, հիմա ասեմ։ Իմն ա, ինքս ինձ նվեր եմ արել։ Հա, տեսեք, էս մեծ ա ավելի։ Էս 50 գրամ ա հաստատ։ Ու թելի որակն էլ լրիվ ուրիշ ա։ Էս վարդագույնը մի քիչ ավելի հաստատ, քան կապույտը, բայց ուրեմն ինչքան ա եկել։ 2, 4, 6, 2, 4, 6, 8, 10, 12 հատ ուրեմն վարդագույնն ա եկել։ 2, 4, 6 հատ կապույտն ա եկել, բայց ես երկուսն էլ էս 6 հատից եմ պատվիրել, 50 գրամանոց։ Ինչ որ բան երևի շփոթել եմ, բայց էլի կորած տեղ չի օգտագործեմ, ոնց հաշվում եմ, էստեղից էժան ա գալիս։ 20 միլիմետրանոց աչքեր եմ պատվիրել, որ խայտառակություն ա, չգիտեմ, դինոզավրների վրա երևի։ Հիմա պիտի արդեն սկսեմ դինոզավրների մոդելներ գործել, որպեսզի սրանք տեղադրեմ։ Հիմա ցույց կտամ ձեզ։ Չգիտեմ։ Ինչու, ասենք ինչու էլի, բացատրեք ինձ։ Ինչա, այդքան մեծ։ Ինչի այսքան մեծ եկե, անցած անգամ հիշում եք, չէ, որ փայտիկներ էի պատվիրել այդ ճղճղկանների համար, մանր, այսպես, չգիտեմ ինչ էր եկել։ Ու էս, որ ես, ասենք, չափերը գիտեմ, ես իմ ուզած չափն եմ պատվիրել։ Ինչի համար եք դուք էս ուղարկել ինձ։ Միգուցե ինձ այսպես դրդում են, որ ես ավելի объёմնի մեծ խաղալիքներ արդեն սկսեմ ստեղծագործել։ Վատը չի ապրանքը, բայց 10, բայց չափից շատ մեծ է սա իմ խաղալիքների համար։ Ահագին ա։ Ամեն անգամ այս պատվերների մեջ մի խոսքով մի բան պետք է լինի, որ ինձ դուր չգա։ Պատվիրել էի այսպիսի արջուկներ, մի րոպե տեսնեմ, իրենց կախիչներով, այստեղ արդեն վերև հիմա ձեզ ցույց տամ ու մտքերս ասեմ։ Կոճակները նույնպես հսկայական են եկել, ամենափոքր չափն եմ պատվիրել, սրանք շորերի վրա դնել չի լինի, հնարավոր չի դնել իհարկե, ուրիշ բաների մեջ կլինի օգտագործել, դե ոնց որ ասում տունա պետք է գալու կոճակա, բայց խաղալիքների մեջ սա այսպիսի handmade-ով կոճակներ էի վերցրել, ինքը ամենապուճուրիկ, այսպես ներսի կլորի չափով պիտի լիներ, ուղարկել են այս հսկայական կոճակները։ Երկու բան այս անգամ։ Անցած անգամվա կոճակները ընտիր էին, ընտիր։ Ունեմ երևի դեռևս։ Խոսքով չգիտեմ, այս չեմ հավանում, այս նույնպես։ Սրանց անդրադառնամ, որոշել եմ խաղալիքների հետ փոքրիկ այսպես կախազարդեր գեղեցիկ գնեմ։ Սենց մի շուտկեք էին, բավական մաչելի էր գները, հիմա ես կկախեմ ու ձեզ ցույց կտամ։ Այս կարիճնիվիները կարելի է տղաների համար օգտագործել, կաթնագույնները աղջիկներին, նայեք ինչ սիրուն են։ Չգիտեմ, այդպիսի մտահաղացում ծնվեց գլխումս, սրանք է կախիչներ են շատ հարմար, կոմպակտ, սրանք լավն են, ինչ պատվիրել եմ, էն էլ եկել ա։ Օգնած եմ ես, մի րոպե տեսնեմ։ Հա, սա ոնց ամրանում բա։ Մնում ա ես գլուխ անեմ, էս հետևի կողմը ոնց ամրանում է, հասկացանք։ Բա սա։ Հա, հասկացա, լավ, սա պիտի բացվի, ինչ որ մի բանով սա մտնի իրա մեջ։ Այ, մի խոսքով։ Нужно заморачиваться։ Այսպես չի լինելու, հակառակ կողմով ա դե իհարկե լինելու, այս կողմն ա ամրանալու հագուստին, բայց այսպիսի մի բան ա լինելու, այսպես մի հատ կգնաս այնտեղ նապաստակը բերես ցույց տամ։ Ես հաստատ հետո էլ ժամանակ չեմ ունենալու ցույց տալու։ Այսպիսի ինչ որ բան ա լինելու, սիրուն կախելու եմ ու երևի թե կիրագործեմ այս երկու պատվերների ընթացքում։ Հա, երևի այս կլորիկը պիտի առանձնանում, այստեղից պիտի բացեմ ու այս կողմից ամրացնեմ։ Լավ, հիմա տեսնեմ ինչ եմ անում, ձեզ ցույց կտամ։ Վերջ, բզբզեցի, ոնց որ թե եղավ, ճիշտ տարբերակը այսպիսինն է։ Նապիկին ձեզ ցույց տամ, նապիկին այն մյուսը ունեմ արդեն գործած, մնում ա հագուստ, մի խոսքով գլխակապ, կոշիկներ, չափը բավական մեծ է, պատվերների դեպքում կարող եք մեկնաբանություններում գրել և անցնել իմ Instagram-յան էջ, արդեն ասել եմ, ականջների հետ միասին ստացվում է մոտ 32 սանտիմ։ Սա անվանական է, չգիտեմ, երևում ա թե չէ, սա Իզաբելայինն է, մյուսը Վիկտորիան ա լինելու, երկար անունները չեմ սիրում։ Մի խոսքով, այսպիսինն է, հիմա փորձելու եմ փակցնեմ, տեսնեմ, գեղեցիկ կստացվի ու կթողեմ այդպես, որպես փոքրիկ նվերներ, այսպես համ էլ գեղեցիկ տեսք կհաղորդի։ Դուռը փակի բացես թողել։ Տեսեք, այսպիսի մի բան։ Արտյոմը դժգոհ է, ուշադրություն մի դարձրեք, այնտեղ ջարդուկ շուր անում, մի խոսքով։ Սիրուն ա, չէ՞ ստացվում։ Ահա, դե քանի որ նստել եմ, միանգամից էս էլ ամրացնեմ ու այս մեկից վերջացնեմ։ Համ էլ ձեզ կհիշեցնեմ, ինչ տեսք ունեին իմ խաղալիքները այս սիրուն լոգոներով։ Բավական հեշտ ամրանում, երկար ստացվեց տեսանյութը, ուղղակի չեմ ուզում անընդհատ կտրեմ, կտոր-կտոր անեմ, մի խոսքով այսպես։ Ինչ շատ եք գրում, աղջիկներ ջան, որ ուղիղ եթերներ եք ուզում, ես ֆիզիկապես հնարավորություն չունեմ այդ ուղիղ եթերների, ժամանակը սուղ ա շատ, չեմ հասցնում նույնիսկ իմ պատվերները վերջացնեմ։ Այս վերջին պատվերներն ա։ Այս երկուսը կուղարկեմ, մի հատ էլ արջուկ ունեմ ուղարկելու, այն էլ կուղարկեմ երևի արդեն երկուշաբթի օրը, որովհետև վաղը չեմ հասցնի ու մի փոքր դադար եմ վերցնելու։ Ասա տղեկ։ Ծուծու ես գտել։ Բադիկներին նա, վեր տեսնեմ։ Ոչինչ, ես քեզ նորը կառնեմ։ Ինքը գիտեք ինչից է դժգոհում, որ պաղպաղակը մի հատն ա ինքը կերել։ Երկուսն իրան չի հասել։ Մի հատ էլ կառնեմ, ինքը երկու հատ ա սիրում, էլի, մի անգամից ուտի, հեսա տեսեք, այսպիսի սիրունություն ա ստացվում։ Ես էսպես եմ հավանում, ավելի պրոֆեսիոնալ, էսպես պես կարելի հաղորդում, չգիտեմ։ Դուք ասեք, գրեք մեկնաբանություններում։ Ոնց է ստացվում թիթիզնատիկը։ Всё, աղջիկներ ջան, ինչ պետք էր ցույց տվեցի, ինչ կար չկար ցույց տվեցի, հիմա արագ հավաքեմ, տեղավորեմ, արջուկներից էլի կպատվիրեմ, իհարկե հենց ասում եմ էլի կպատվիրեմ ու գալիս է ինչ-որ մի աբսուրդություն։ Իմիջիայլոց մյուս նապիկի վրա կարելի է այս կարիճներից արդեն անել, որովհետև երկվորյակ են, ամեն դեպքում այս կաթնագույնից եղավ։ Չեմ ուզում նույնը լինի։ Կոճակները չհավանեցի, չհավանելը որ նա օգտագործելու եմ, բայց դե կուզեի որ սրանք լավն էին, կուզեի իմ ուզած չափը, որովհետև այն արջուկներս արդեն վերջանում է, այստեղ աբսուրդ գներ են, պատվիրում են, գալիս է ու այստեղ, չգիտեմ, ինչ գներ են աստղաբաշխական դնում, մի կոճակը 100 դրամ, էդ ինչ է։ Ասենք ես 50 հատը պատվիրել եմ 400 դրամ, թե ինչ կան, 500 դրամ ամենաշատը։ Իշ։ Համ էլ քիչ է չափերը, իրանք լրիվ սխալ բան են ուղարկել, ես շատն էի վերցրել, 100 հատն էի վերցրել ու փոքր չափը մի կոճակ։ Էս դրա մասին էլ կմտածեմ արդեն, միգուցե սկսեմ ինչ-որ մոտավոր։ Ահագին ա, գիտեք, ահագին ա։ Երևի մի 50 հատ, հա, այդպես ասեմ, բոլորը նույն չափ են։ Այո, բոլորը նույն չափ են։ Թելերս 10-ից 10, ընտիրություններ, եթե ուզեք պատվիրեք, ասեք արտիկուլները կուղարկեմ։ 10-ից 10, ընտիրություն, էլի ում պետք է ասեք, արջուկներն իմիջիայլոց մինի չափ են, երեխեք, շատ պուճուրիկ են։ Մի էսպես, ինչքան ասեմ, 2, 3 սանտի, 3 սանտի պատուհանը փակես։ Աչքերն էլ ով որ կուզի, կոճակները ստանդարտ չափը, աչքերը մեծ ա, ով կուզի, ում հետաքրքիր ա։ Այս տարբերակներն ասեք, արտիկուլները կթողեմ։ Չնայած ես չգիտեմ, դուք այս չափը պատվիրեք, ձեզ ինչ կգա։ Բոլորիդ լավ օր, բաժանորդագրվում եք։ Հուսով եմ ես կամաց-կամաց կվերադառնամ արդեն իմ վլոգներին, որովհետև նախատեսում եմ հանգստանալ մի որոշ ժամանակ։ Ուղեղս շատ ծանրաբեռնված է այս մայիս, հունիս ամիսներին։ Հունիսն էլ ճանապարհեմ, լավ ու հանգստանամ։ Լավ օր բոլորիդ, բաժանորդագրվեք, մինչ նոր տեսանյութեր։